Կոմիտասի անվան կամերային երաժշտության տան շենքը մշակութային հուշարձան է, պահպանվում է պետության կողմից եւ անհրաժեշտության դեպքում նորոգվում է բնօրինակ նախագծով։ Հեղինակը ճարտարապետ Ստեփան Քյուրքչյանն է։ Շենքը 1977 թվականին է կառուցվել ու խնամքով պահպանելու համար մի քանի անգամ նորոգվել։ 2012 թվականին կամերային երաժշտության տան շենքի արտաքինը հարդարվում է Երևանի քաղաքապետարանի Գեղեցիկ Երևան ծրագրով։ Երևանի քաղաքապետարանի եւ ՄԱԿ-ի զարգացման ծրագրերի գրասենյակի միջև ստորագրվել է մի համաձայնագիր, որի շրջանակներում, որ կոչվում է Գեղեցիկ Երևան ծրագրի շրջանակներում վերականգնվում են անբարեկարգ վիճակում գտնվող հուշարձանները, մշակութային արժեք ներկայացնող շենքերի ճակատային մասերը, ինչպես նաև բարեկարգվում է շրջակա տարածքը եւ կատարվում է գեղարվեստական ինչպես նաև ձևավորում, այնպես էլ լուսավորում։ 5 ամիս է ընթանում են նորոգման աշխատանքներն ու արդեն մոտենում են ավարտին։ Շենքը նաև լվացվել մաքրվել է ջրով։ Ես ուզում եմ նշել մեր քաղաքապետի պարոն Մարգարյանի ակտիվ ներդրում է այս գործում, իր արձագանքը եւ օպերատիվությունը, սենց դեպքերից կարող ենք դատել ինչպեսի կդառնա Երևանը վաղը։ Շինության ճակատային հատվածում ռելիեֆային որմնանկարներն են վերանորոգվում։ 2003 թվականի նորոգմամբ որմնանկարները ծածկվել էին ներկի շերտով։ Հուշարձանի տեսքը հեղինակի գծագրած մտահղացմամբ վերականգնող մասնագետները հեռացրել են ներկի շերտը, վերացրել են արևի եւ հողմահարման հետևանքները, վերականգնել վնասված ու տոնային փոփոխության ենթարկված ռելիեֆային պատկերները։ Ամրացվել են նաեւ անձրևաջրերի հոսքից տեղաշարժված քարերը։ Ջրային հոսքից եւ ձմեռվա այդ սառցակալման պատճառով ներքին հատվածը ամբողջովին թափված էր։ Կատարել ենք լրացումներ եւ լրացումները կատարել ենք մետաղական ցանցային եղանակով, որպեսզի որմնանկարների հատվածները մյուս անգամ չկարողանան փոկվել պատից։ Ռեստավրացիան գնացել է, ընթացել է Քյուրքչյանի նախագծով, որոնք պահպանվել էին որդու մոտ եւ նա բերեց, մենք համեմատեցինք մեր ունեցած նյութերի հետ համատեղ գունային գաման եւ ամբողջը արված է այնպես, ինչպես արել էր Քյուրքչյանը։ Վերականգնումից հետո ճակատային հատվածում ռելիեֆային որմնանկարները վնասող անձրևաջրերի հոսելու հատվածները կրկնակի են պաշտպանվելու պաշտպանիչ շերտով։